Տևական ժամանակ է, ինչ երկչուի Սոնա Շակեցյան եջում կարելի էր տեսնել մի նոր տղամարդու, ում հետ Սոնան գնում էր հանգստի, երեկոների կամ աշխատանքի։ Վերջերս էլ Սոնան սեր խոստովաներով բացել էր փակագծերն ու հանրությանը բարձրացրել, որ ունի նոր սիրելի։ Երկչուին կրկին սթորի էր հապարակել իր էջում, որտեղ երևում է, որ սիրելին իրեն ծաղիկներ է նվիրել։ Նա նկարինքից ավելացրել է. «Իմ հավերժություն»։ Հիշեցնենք, որ տարիներ առաջ համացանցում ակտիվ քննարկում էր Սոնայի որդու Լույս Աշխարհ գալը, մինչ այդ Սոնան չէր նշել իր ամուսնության մասին։ Արդյոք Սոնայի որդին կապ ունի իր հոր հետ, թե ոչ, հայտնի չէ, սակայն վստահաբար Սոնայի ներկա սիրելին և երեխայի հայրը նույն մարդիկ չեն։ Հավելենք, որ ավելի վաղ Սոնան նոր սիրելի հետ լուսանկար էր հարաբերակել դրան կես ռոմանտիկ գրառում կատարելով։ Նա բացառիկ կերպով սեր էր խոստովանել իր սիրելի հրապարակելով լուսանկարը։ «Սերը իմ ու քո, եթե հրաշք չէ»։ Ինչ է, այսպես էր մակագրել լուսանկարը Սոնան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։